ես հասկանում եմ, որ մենք այստեղ ունենք շատ ավականու անդամներ, ովքեր քաղաքահասարակության ակտիվ ներկայացուցիչներ են եղել, եւ այս պայծրությամբ քաղաքահասարակությունը անապատացված վիճակում է մնացել, քանի որ բոլորը եկել են գործադիր կամ քաղաքային իշխանություն, եւ որևէ կերպ չեն կարող պատկերացնել, թե ինչ ասել է, թե ավականու անդամ լինելը Երևանու ավականու գործառույթները որն է եւ իրենց աշխատանքը ինչպես պետք է իրենք կազմակերպեն։ Բացառապես 24 ժամ 7 օր սկզբունքով նրանք աշխատում են ակտիվ Facebook-ում, չեմ կարծում, թե նրանց Facebook-ից են ընտրել, եւ եթե այսպիսի գործընթացները շարունակական լինեն եւ կլոր սեղանի շուրջ աշխատանքները ճիշտ չկազմակերպվեն ավականու շրջանակներում, այլ բացառապես Facebook-յան ստատուսների մակարդակով պետք է այս ամեն ինչը կազմակերպի, ձեզ խնդրում եմ եւ հորդորում եմ այդպիսի ավականու անդամները պարզապես պետք է չլինեն անդամ եւ թող գնան զբաղվեն քաղաքահասարակության ակտիվ գործունեությամբ, թող վայր դնեն իրենց մանդատները։ Սա ուղղակի կոչ, հորդոր, որը կարծում եմ շատ ավելի հետագայում կառուցողական կարող է դարձնել մեր աշխատանքը այստեղ։ Շնորհակալություն։ Ես խնդրում եմ ձեր հարցը ո՞րն էր, որովհետև այստեղ հարցը պարոն Էրամջանին, դուք ես ասացի ով ունի հարցեր զեկուցում։ Պարոն քաղաքապետ, դուք չլսեցիք, ես ասացի ռեպլիկ եւ 24 ժամյա սկզբունքը, ես չգիտեմ Facebook-ից է եթե ընտրվել, իմանանք Ցուկերբերգն է, երևի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն է։ Հարգելի ավականու անդամ, ռեպլիկ, այդպիսի բան չկա, ելույթ, հարց։ Եկեք, եթե այդպես է, նաև ռեպլիկ մտցնենք, բայց պետք է դա մեկը շատ լավ, հարցեր զեկուցողին։ Հարցեր զեկուցողին չկան։ Շնորհակալություն։ Ելույթներ։ Ես տվել եմ այդ ելույթ, պարոն քաղաքապետ։ Ոչ մի բան չէր։ Խնդիրը չկար։ Չէ, բայց ում ես դուրս հրավիրում ձեր ավականու։ Ով որ հետ էր նա։ Նիստի ժամանակ։ Նիստի ժամանակ միջադեպ տեղի ունեցավ ձեր ԲՀԿ խմբակցության անդամներից Արմեն Ներսիսյանը դուրս հրավիրեց հաշիվներ պարզելու իմ քայլը խմբակցությունից Վազգեն Դարփինյանին, ով կներեք, ասում էր շատ երկար նայեց իրեն եւ այլն։ Ընդհանրապես այս ոճը ինչպես է, էլի։ Ես ընդհանրապես ես հասկանում եմ, որ խորհրդարանները բաց հարթակներ են, այնպես չի, որ ազգային ժողովում նման այսպես միջադեպեր չեն լինում։ Ես խորհուրդ եմ տալիս ընդհանրապես շատ ծանր չտանել, նաեւ հնարավոր է նյարդերի լարում, բայց ես ինքս միշտ կողմ եմ, դե գիտեք, ես հիմա ես չեմ լսել ինքը ինչ է ասել եւ հա, ես ընդհանրապես կողմ եմ միշտ ավելի կոռեկտ այսպես լեզվա բանավեճի, բայց խորհրդարաններում չես կարող բացառել նաև էմոցիաների այսպես ամպլիտուդի բարձրացումը, ինչը նորմալ է ցանկացած խորհրդարանի, ցանկացած ավականու համար։ Այս ձեզ երկար նայելու համար մարդուն հրավիրում եք հաշիվներ բարձր։ Բայց ես հաշվը չլսեցի նոր հաշվի հարդարը թույլ տվեք ես եմ ուզում պատասխանեմ, հիմա պատասխանում եմ ձեզ, ես ոչ մեկ այդ հաշվի հարդար չունեմ, ոչ էլ նպատակ ունեմ ինչ-որ թշնամանք չկա, որ ես հաշվի հարդարն եմ։ Զայրացա, որ ես իմ տես նկատեցի, որ շատ երկար է նայում ինձ դրա համար։ Այո, ինձ։ Որպեսզի հասկանա ինչի ես այդպես երկարնամ, իբր թե ամեն անգամ էլ սես բաներ լում, ասենք դուք էլ եք այդպես բաներ, ասենք արտահայտվում ռեպլիկներ բաց թողում, ով է ձեզ համար ֆռում տեն։ Չէ, մեր գործընկերոջ ռեպլիկից հետո պատտվել էր գործընկերը հորդորում էր սոցիալական ցանցերում ավելի զուսպ լինել, այո, ճիշտ եք ասում։ Իսկ դուք նիստի ընթացքում ձեզ ավելի զուսպ չպահեցիք, հակառակը ձեզ երկար նայում։ Իրա տեսնելու մեջ լավ բան չտեսա, այդ կան մի բան։ Որի՞չ, բացատրի ինչու համար եք այդպես նայում։ Հարգելի լրագրող։ Ընկերական զրույց, որը ոչ մի բան։ Մի շարք հետ է նստած եղել։ Ինքը իրան եկած ռեպլիկը թվացել է թե իր հասցեն ռեպլիկա, թե ընդհանրապես բարձա բանում ա եղել։
հաշիվ բարձելու խնդիր չկա, բացարձակ հաշիվ բարձելու խնդիր չկա, իսկ մեր մի վարքյան ասեն, իսկ մեր գործընկերների, մեր իմ խմբակցության ֆրակցիայի ներկայացուցիչի, մեր խմբակցության քարտուղարի պնդմանը, որ սոցիալական ցանցերում մեր հարգարժան գործընկերները որոշ հավաքանու ներկայացուցիչների իմ քայլից երբեմն անցնում են չափը, դա համապատասխանում է իրականությանը, եթե գործընկերներն նիստի ընթացքում անցավ չափը։ մեր գործընկերը ընդհանրապես հարցրեց այդ ռեպլիկը իրան էր ուղղված, թե ոչ։ Դուք ինչ որ բան տեսել եք, վիճաբանություն տեսել եք։ Եթե դուրս վիճաբանում է։ Ես չեմ լսել, հարաբերել է դուրս, դրա մեջ ոչ մի րոպե, ժողովուրդ, մի վարքյան։ Մի րոպե։ Ուրեմն ես, տեսեք, որևէ բան պետք չի քաղաքականացնել, այսինքն խնդրի էությունն է, այդ էմոցիոնալ հարաբերությունների մեջ չի։ Դա էլ երևի իր հիմք ունի, այսինքն միգուցե դրան նախորդել է մի ինչ-որ ոչ, ասենք adekvat պահվածք, որի արդյունքում է տեղել է, բայց պետք չի կենտրոնանալ այդ ամեն ինչի վրա։ Պետք է գնալ քաղաքը վիճակից հանելու ճանապարհով։ Ասեք։ Բոլորին եմ ես հորդորում, եթե դրա հիմքերը կա, բայց եթե չկա, պետք չի ավելորդ դեռ շալակել։ Ես դուրս եմ եկել, ես նախ սենյակ։ Ընդհանրապես ավելացնեմ, որ ոչ մի այն միջադեպերի մասին, որ մենք նշում ենք Facebook-ում, դա անձնական վիրավորանքներ է։ Ստեղ բացարձակապես մենք անձնական վիրավորանք ոչ մի գործընկերոջ հասցրել հաշիվ բարձելու, այսքան լրագրողներ ներկար էին։ Դուրս հրավիրել է դա նշանակում է կռիվ, դա նշանակում է ծեծ։ Չէ, դուրս հրավիրել, դուք հարգելի լրագրողներ։ Ես ձեր հետ համամիտ եմ, բայց դուք ո՞նց եք պատկերացնում, ասենք մարդուն դուրս հրավիրել ընդհանրապես կարան դուրս գան խոսան, ասեն ինչ որ ռեպլիկ իմ հասցեն եղել է ու ինչի համար է եղել։ Դա չի նշանակում դուրս ես հրավիրում։ Այո, ասել ես ռեպլիկ չեն թողել, իրար չեն հասկացել, ժողովուրդ, այդքան բան։ Մարդիկ իրար չեն, մարդը մտածել է իր հասցեն ռեպլիկ է թողում։ Եւ որպեսի Թե ռեպլիկ էր, լիստի ընթացքում պետք է ասել ապեր դուրս արի, հա։ Ես ապեր բառը չեմ լսել։ Բոլորս իրար հետ այնքան մտերիմ ենք, որ իրար հետ ասենք ապեր, ոչ մի խնդիր դե չկա, եւ այս այն դարը չի, եւ այն ժամանակաշրջանը չի, որ ինչ որ այսպես ասած տղական ինչ որ այնտեղ ծեծու ջարդով հարցեր լուծել։ Բոլորս հասուն մարդիկ ենք, բոլորս եկել ենք ստեղ աշխատելու իշա երևանցիների։ Խնդիրը շատ այսօր էմոցիոնալ նիստը մի պարզ պատճառով, որ հարցեր կա, որ ընդդիմությանը կարծես թե արհամարանքի է ներկայացել քաղաքապետարանի իշխող ուժի կողմից եւ գործադիր մարմնից։ Բնականաբար սկզբից դուք եք ականատես եղել էմոցիոնալ քննարկումներին եւ հնարավոր այս էմոցիոնալ իրավիճակի մեջ տեղ-տեղ փոխադարձ անհասկացողություն լինի, բայց ամեն ինչը քննարկման փուլում է, քննարկման փուլից դուրս ոչ մի բրբրթոց, ոչ մի հրմշտոց, ծեծ, ոչ մի բան չկա։